Փարիլիս սիրելի հայեր, Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եգեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակրեն օրտնյալ գիրագի մը գմախտեմ ցեզի։ Այսօրվան մեր հայդակիրը գսկսինք տերունական աղոտքով, որ մեզ պիտի դիտենք հատվածը սրբազան արարողություն Սուրբ Պատարագին։ Օրտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եգեսե արքայություն քո, Եղիցին գամ քո, որբես հերգինս եւ հերգրի, ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, եւ թող մեզ ըզբարդիս մեր, որբես եւ մեկ թողումք մեր ըզբարդաբանած, եւ մի դանիր ըզմեզի փորձություն, այլ փրկյա ըզմեզի չարեն, զի քոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից, ամեն։ Thank you.
Այժմ հոդ եւ հովիվ հայդակրին ընդմեջ են՝ պիտի լսենք առաջնորդ սրբազան հոր ավակ շաբթվան սեմին խորակրով տեսանույթը։ Դարվան ընթացքին զանազան առիթներով Մեր ժողովրդի զավակները եկեղեցու մեջ իրենց ներկայությամբ գվայելեն Աստուծո օրհնությունն ու օգնականությունը։ Սակայն ավակ շաբաթը իր մեծ խորհուրդով եկեղեցական ճոխ արարողություններով, ներշնչյալ աղոթներով եւ հիասքանչ շարականներով հատուկ տպավորություն գցկե մեր վրա։ Ավակ շաբաթը մանավանդ առիթ է որ մասնագիտ դառնանք Քրիստոսի երկրավոր կյանքի ամենեն հատկանշական ու կարևոր դեպքերուն։ Այդ միջոցին կգեր բավորենք Քրիստոսը մեր անձին մեջ։ Անոր հետ կչարչարվինք, կխաչվինք, կթաղվինք այն հույսով ու դեսիլքով, որ դարձյալ իրեն հետ հարություն պիտի առնենք և հոգեպես գաստուրվինք։ Ծաղկածարդին կնշվի Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Ավակ երկու շաբթի կհիշադակվի անբդուղ տզենիհին արագը։ Ավակ երեք շաբթի կգադարվի դասը գույսերու հիշադակումը։
ավակ չորեքշաբթի օձումն ու մատնությունը, ավակ հինգշաբթի դեր Հիսուս Քրիստոսի վերջին ընտրիքը իր 12 առաքյալներուն հետ, որուն ընթացքին գաստատվի Սուրբ հաղորդության խորհուրդը, ապա նույն օրը դեղի կունենա ոդնլվայի արարողություն, որուն գահաճորդե խավարման գարկը։ Ավակ ուրբաթ ամենեն ծանր օրն է շաբթվան, կգադարվի Հիսուս Քրիստոսի խաչելությունը և թաղումը։ Հաջորդ օրը, ավակ շաբաթ, կդոնենք Սուրբ Զատկի ճրակալույցը, իսկ կիրագի աշխարի մեծակույն դոնը, Սուրբ հարության դոնը, հրաշափառ Սուրբ Զադիգը։ Արդարև, Աստուծո Փանը Քրիստոս աշխարհ եկավ մեր մեղքերը սրբելու ու մեզ փրկության առաջնորդելու համար։ Նարեկացիին իսկ բարերով անչարչարը չարչարվեցավ և անմահը մերավ մեզի համար։ Ամենաթանկագին ժողովուրդ Հայոց, որդին երկինքեն երգիր իջավ, խոնարհեցավ իր աստվածային պարգեն ու զոհվեցավ քեզի և ինձի համար։ Անիգա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ և մեր անօրենություններուն համար ծեծվեցավ և աշխարհ ղրգվեցավ մեր մեղքերը քավով իբրև զոհ։ Գրնակ երևակայել Աստուծո փառությունը, երբ իր միակ որդին Քրիստոսը աշխարհ ղրգեց, որպես ճշմարիտ Զատկին վերաբահված քառնուկ, մեզ ազատելու օրենքին անեցքեն և հաշտեցնելու համար երկինքին հետ։ Իր մահվամբ արդարացանք ու Աստուծո որդիներ դարձանք, իր զոհաբերությամբ մաքրվեցանք մեր խղճմտանքեն ու վերագենթանացանք, հետևաբար մեր փրկիչը Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ մեզ փրկության առաջնորդելու ու մեղքերեն սրբելու։ Ան իր մահվամբ մահը խափանեց ու ցույց տվավ ճշմարի ճամփան, որուն ուղեցույցը ինքն է։ Հետևինք փրկիչին և Քրիստոսեն սորվինք այդ ճանապարհեն քալելու ուղղությունը, իսկ նեղությանց և դժվարությանց բարակային հայցենք իր օգնականությունը։ Այս է խորհուրդը ավակ շաբթվան, որ մեզ պիտի առաջնորդե թեպի աղբյուրը լույսին։ Ամեն։ Արժանապատիվ դեր Քարեկին Քահանա Բեդուրյանը կներկայացնե ճանչնանք Հայոց եկեղեցին հայդակիրը։ Այսօրվան խորակիրն է Հայաստանի քրիստոնեացման ճանապարհը թիվ 4։ Սիրելի բարեկամներ, անցնող հանդիպումներում ճանչնանք Հայոց եկեղեցին շաբաթական ծրագրի ընթացքին, սկսանք սերդել ու սորվիլ, թե ինչպես Հայաստան աշխարհը քրիստոնեացավ։ Այսօր պիտի անցնենք Գարգմ մանրամասություններու Սուրբ Գրիգոր Լուսավորիչի ու Դրդատ Թագավորի մասին։ Գրիգոր իր մանուկ դարիքեն մեծավ ու իր գրթությունը ստացավ քրիստոնեական շրջանագի մեջ։ Ան Գաբաթով գյո Գեսարիա քաղաքեն էր։ Մյուս կողմեն Դրդատ հագարագը մնաց իր նախնիներու գրոնքին մեջ, որոնք թշնամապար գմոդենային քրիստոնեական գրոնքին ու անոր հետևորդներուն։ Դրդատ Հայոց թագավորության քահը կրաված էր 287 թվականին Տիոգրեդիանոս Գայսեր օգնությամբ։ Եվ երբ կոհապանական դոնախմբությանը արիտով Գրիգորի հավատն ու ձակումը հայտնվեցավ, Դրդատի գիտակցությամբ ու հրահանգով Գրիգոր անդանելի չարչարանքները անցնել է ետք, նետվեցավ Արդաշադի վիրաբի արգելարանը, ուր այնտեղ մնաց 13 տարիներ։ Գրիգոր գենթանի մնաց այս սարսափելի ու դանչանքներով լեցուն խոր վիրաբին մեջ,
որ մեր ազգային պատմության մեջ մեծ տեղ ունի որպես կերակույն օրինակ աստվածային նախախնամության, որ այդքան դարիներ ետք աստված զինք բահեց, որպեսի ան գադարեր հայոց պատմության ամենեն կարևոր գործը։ Նույն շրջանին Հայաստանի մայրաքաղաք Վաղարշաբաթ հասան խումբը քրիստոնյա գուսաններ, իրենց առաջնորդ Սուրբ Կայանեի առաջնորդությամբ։ Անոնք հրոմեական բռնացող հալածանքներեն փախչելով աբաստան կդաձեին Հայաստան։ Անոնց ձակումին մասին գարձիկներու տարբերություններ կան, սակայն անոնց Հայաստանը լալը իսկություն է ու պատմական իրողություն։ Անոնց մեջ են Հրիպսիմեի գեղեցկությունը դրտատ թագավորի ուշադրությունը գրաված էր, ուզելով զայն յուրացնել։ Սակայն գույսի դիմացությունը թագավորի բռնության դեմ բաջար դարձավ, որ 38 գույսերը սպանվեին թագավորին կողմէ, նահատակության բսակին արժանանալով։ Դրտատ թագավոր անգե ետք գադաղության ախնեն սկսավ դարաբիլ ու թագավորին քրոջ խոսովատուղթի միջամդությամբ խոր վիրաբեն հանված Գրիգորի աղոթքով թագավորը բժշկվեցա ու իր վրա մեծ աստեցություն թողուց եւ ընդունեց քրիստոնեությունը, ինչպես նաեւ ան փուտած իր նորահավաք պորպոկումով քրիստոնեությունը բեդական գրոնք հրճագել 301 թվականին ու զայն նաեւ տարածել։ Ավազիք սիրելի բարեկամներ, հայոց ազգային պատմության մեկ կարևոր իրադարձության մասին սերդելով, առավել եւս կմոդենանք մեր հավատքին ու մեր ավանդություններին։ Reflections with Youth հայդակրի այսօրվանունիցն է Bearing Good Fruit, արժանապատիվ դեր Մովսես Քահանաշանակյանի մեկնաբանությամբ։ Bearing good fruit. When you bear much fruit, my Father is honored and glorified, and you show and prove yourselves to be true followers of mine. Our lives are not given to us for us to waste it, because God wants us to bear good fruit with time on earth that we have. For sure, doing good, being creative, helping others, finishing our goals and things like that, these give us an awesome feeling of accomplishment. On the other hand, when we waste a day doing nothing, feeling sorry for ourselves, being angry or lazy, that doesn't feel good at all. I'm not saying that we need to spend all of our time working, but we should be productive on a regular basis. Praying for others as we go our day is very productive. Being friendly and encouraging people are simple ways to bear good fruit. It's easy to focus on people's flaws and totally miss the good things about them. But we don't have to be what way we can decide to bear good fruit by making a big deal out of each good thing we notice about people. You and I have the power to make someone else's day awesome by being God's voice and letting them hear the good things He sees in them through us. Make today and every day a special day by bearing good fruit that honors God and shows His love to people all around. Just like a toddler in the middle of a swimming pool can feel in over their head at various times in our lives, all of us feel like we're getting out through that depth. But the reality is that without God, we're always in over our heads. We all face some problems that just seem too big. For example, a job is lost, someone dies, there's strife in our family or close relationships, or a bad outcome from the doctor. When these things happen, our temptation is to panic because we feel like we've lost control. Think about it. Just like the child in the pool, the truth is we've never been in control when it comes to life's most overwhelming moments.
We've always been held up by the grace of God, our Father, and that doesn't change. God is never out of his depth or off guard, so we can know that we're just as in life's deep end moments as we were in the kiddie pool. No matter what we're going through, God's promised us that he will fight for us so we can trust him to hold us up even when the waves are too high. Therefore, with this in mind, let us beseech God by saying, Father, thank you that I am safe in your arms. Even when I feel like I'm in over my head, please help me remember that you're always holding me by your grace so I can let go of fear. Teach me how to bear good fruit. Show me opportunities to show your love to your people. Thank you for the gift of life and for helping me seize every moment. Amen. Դիար Բերջ Քիրազյան, քոհարներ երաժշտական հոգևոր հայդակրով պիտի ներգայացնե դրամփացեքի «Փաց մեզ դեր» շարականը։ Բարև, իմ շատ սիրելի ունգընթիրներ, ծաղկազարդի երեգոյան գամ հավար ցուրտ պատարակի դեղի գունենա աղոտքներով և շարականներով հարուստ մեր ժողովրդին կողմէ սիրված դրամփացեքի արարողությունը, որ պատկերավոր մեկ արդահայտությունն է վերջին Թադաստանին։ Բոլորիս հայտնի է, որ Աթամի և Եվայի մեղանչումով փակվեցան արքայության և ամահության դռները, իսկ Քրիստոսի շնորհիվ այդ դռները վերաստին բացվեցան հավատացյալներու առջև։ Սկզբնական շրջաններուն ժողովուրդը իր հոգևոր հովիվին հետ միասին դուրս կուկային եկեղեցի էին, թուրը գպագեին ու գսկսեին թրմփացեքի արարողությունը, երկելով հոգեզմայլ շարականներ ու գարթալով յուրահատուկ աղոթքներ, որոնք աղերս և խնդրանք էին առաստված ողորմությունը ստանալու և արքայության թռնեն ներս մտնելու համար։ Եվ ահա գհնչե, «Փաց մեզ դեր, թուրընզ ողորմության»։ Եզակի երաժշտական նրբերանքներով լեցուն հոգեթով շարականը, որուն մեջ խդացած են այս արարողության խորուրդն ու իմաստը, դրմփացեքի խորհրդավոր արարողության ավարդին, աբաշխարած հավատացյալներու համար գբացվին եկեղեցվո թռները և գամ վարագույրը։ Եկեք խնդրենք միասին, «Փաց մեզ դեր, ըստ թուրն ողորմության»։ Oh.
հաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանին։ Գներգայացնենք Արևմտյան թեմի առաջնորդ սրբազան հոր Քերաչնոր Դերթորքոմ Եպիսկոպոս Տոնոյանի ավագ շաբթվան ժամանակացույցը։ Այսօր Գիրագի 28 մարտին առաջնորդ սրբազանը ցանկազարդին արծիվ բիդի բադարակե եւ հավուր բաճաճի կարոզե Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ առավոտյան ժամը 11-ին։ Ավակ 3-7-ի 30 մարդին, 10 գուսանած տոնին արդիվ, Սուրբ Սարգիս եկեղեցի, Պասադինա։ Կեսօրի հետ ժամը 7-ին։ Ավակ 5-7-ի 1 ապրիլին, Սրբոց նահատակած եկեղեցի Ենսինո։ Ոդնլվայի արարողությունը դեղի պիտի ունենա կեսօրի հետ ժամը 5:30-ին, իսկ խավարման գիշերվան արարողությունը երեկոյան ժամը 7-ին։ Ավակ ուրբաթ 2 ապրիլին, թաղման արարողություն Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցի կեսօրի հետ ժամը 7-ին։ Հաջորդ օրը 3 ապրիլին ջրակալույցի Սուրբ Պատարագ, Հոլիվուդի Սուրբ Կարաբետ Մարի եկեղեցի կեսօրի հետ ժամը 5-ին։ Գիրագի 4 ապրիլին մեր Տիրոջ եւ Փրկչին Հիսուս Քրիստոսի հրաշապար Սուրբարության դոնին արդիվ առաջնորդ սրբազանը բիդի բադարակե եւ իր բատկամը փոխանցե Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ առավոտյան ժամը 10:30-ին։ Առաջնորդ սրբազան հոր հրավերով հայ արաքելական եկեղեցվով բարձրաստիճան հոգևորականներ, հայրապետական աթոռ, Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության միապաններ, ցանկազարդի եւ Սուրբ Հարության դոներուն արիթով Սուրբ Պատարագ բիդի մադուցանեն թեմիս եկեղեցիներեն ներս։ Ցանկազարդին Քերաչնոր Դերի Եփրեմ սրբազան արքեպիսկոպոս Թաբաքյան բիդի բադարակե ու կարոզե Գլանդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Քերաչնոր Դեր Գոմիդաս սրբազան արքեպիսկոպոս Օհանյան Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմարդաջարեն ներս։ Քերաչնոր Դեր Մուշեղ սրբազան արքեպիսկոպոս Մարդիրոսյան Հոլիվուդի Սուրբ Կարաբետ Մարի եկեղեցվո մեջ։ Քերաչնոր Դեր Գրիգոր սրբազան արքեպիսկոպոս Չիֆչյան Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցիեն ներս։ Սուրբ Հարության օրը զատգին Եփրեմ սրբազանը Սուրբ եւ անմահ պատարագ բիդի մադուցե եւ հավուր բաճաճի կարոզե Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ։ Գոմիդաս սրբազանը Օրենջ Քաունթիի սրբոց Կարասնից մանգած եկեղեցվո մեջ։ Մուշեղ սրբազանը Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցիեն ներս։ Գրիգոր սրբազանը Հոլիվուդի Սուրբ Կարաբետ Մայր եկեղեցվո մեջ։ Չորեք շաբթի 17 մարտին առաջնորդ սրբազան հայրը ընդունեց շնորհավորական այցելությունը Սան Ֆրանցիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգևոր հովիվ, հոգեշնոր Դեր Սմբատ Վարդապետ Սաբունջյանի եւ հոգապարծության Ադենաբեդ Դիար Ռոստոմ Անտեբլյանի։ Հանդիպման ավելի ուշ միացավ ասկային վարչության Ադենաբեդ Դիար Վահե Հովագիմյան։ Այցելուները առաջին հերթին իրենց բարեմաղթությունները փոխանցեցին սրբազան հոր եւ անցապ շնորհավորեցին անոր ընդրությունը Արևմտյան թեմի առաջնորդական պաշտոնին, ապա արդասանված սրդի խոսքեր ու ընդմեջեն իրենց ամբողջական զորակցությունը հայտնեցին սրբազան հոր ծրագիրներուն եւ այս արիթով հանուն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո $10,000 տրին անոր դրամատրության տակ։ Սրբազան հոր դնորինումով այս գումարը պիտի հատկացվի Արևմտյան թեմեն ներս հայ հոգևորականի պատրաստության նշանակալից նպատակին։ Սրբազան հայրը շնորհակալություն հայտնեց այցելուներուն եւ քնահատեց անոնց ծառայությունը ի սպաս հայ եկեղեցվո բայծարության եւ համայնքային կյանքի բարեզարթման։ Սան Ֆրանցիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո մեծ ընտանիքը հիշադակելի շաբաթավերջ մաբրեցավ շաբաթ 20 եւ գիրագի 21 մարտին իր երթիկին տակ հյուրընկալելով թեմագալ առաջնորդը Քերաչնոր Դերթորքոմ սրբազան եպիսկոպոս Տոնոյանը, որ համանուն եկեղեցվո Սուրբին Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապ դոնին արիթով առաջնորդական այցելություն տվավ իր հոդին, շրջանի մեջ ստեղծելով դոնական խանդավառ մթնոլորտ։ Շաբաթ հետմիջորեին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգևոր հովիվ, հոգեշնոր Դեր Սմբատ Վարդապետ Սաբունջյան ընդունեց Սան Ֆրանցիսկո ժամանած առաջնորդ սրբազան հայրը, որուն կընկերակցեր արժանավադի Դեր Մովսես Կահանաշանակյանը։ Նույն օրը երեգոյան իբադիվ առաջնորդ սրբազան հոր Սարոյան սրահի մեջ տեղի ունեցավ սիրո սեղան։
Ընտրիկի ընթացքին շնորհավորական եւ բարի կալուստի խոսքեր արդասանեցին Սմբատ Վարդապետ Սաբունջյան, հոգապարծական գազմի Ադենաբեդ Ռոստոմ Անտեբլյան, Եգեգեցվո Դիգնաց Միության, Հարագից Միություններու եւ Մարմիններու ներգայացուցիչներ, որոնք իրենց ուրախությունը հայտնեցին Թորքոմ Եպիսկոպոս Տոնոյանի առաջնորդ ընդրութենենի հետ Սան Ֆրանցիսկոյի հայ համայնքին դված անտրանիկ այցելության առիթով. Առաջնորդ սրբազան հայրը իր գարկին բարձր քնահանեց նվիրյալ գամավորներու եւ բարերարներուն նյութապարոյական աջակցությունը հայ եգեգեցվո եւ դեղվույն հայության եւ իր խոսքի մեջ հորդորեց ներգաները կորձելու միասնականության ոգիով եւ իրաօգնության սկսպունքով հանուն համայնքային ցանկի առավել զարգացման, ամրացման եւ բարգավաճման։ Գիրագի 21 մարտ 2021-ին Արավոդյան ժամը 11-ին առաջնորդ սրբազան հայրը Սուրբ եւ անմահ բադարակ մատուցեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո անվանագոչության դոնին առիթով։ Սուրբ բադարակին սպասարգեցին եկեղեցվո հոգևոր հովիվ դեր Սմբատ Վարդապետ Սաբունջյան եւ դեր Մովսես Քահանա Շաննակյան, սարգավակներ, ուրարագիրներ եւ թբիրներ։ Արարողության ներկա եղան ասկային վարչության անդամ Դիար Գարբիս Բեջջան, Միությանց եւ համայնքի ներգայացուցիչներ, եկեղեցվո նվիրյալներ, բարերարներ եւ հավատացյալներ։ Ողջունել է յետք ներկաները Թորքոմ Եպիսկոպոս իր պատկամի մեջ ընդգծեց բահեցողության կարեւորությունը ասելով. Մեծ բաղով ժամանակամիջոցին մեծը կտնվի։ Եվ այս մեծ բաղի ժամանակամիջոցը յուրաքանչյուր այդ քրիստոնյան մարդու համար նոր առիթմը, նոր բարեկությունը դառնա, որպեսզի մարդը ավելի ճանաչի իր անձը, ամփոփի իջմը, գտրվի մտավես, հոգևես, աշխարհեն ու աշխարհայինեն և կապվի արարիչին, Աստուծո մեր հետնավոր հոր, որովհետև Աստվածինքը, որ մեզ ստեղծեց ոչինչ չէ, որ մեզ ստեղծեց ու մեր մեջ դրավ իր պատկերը, իր նմանությունը, իր շունչը և հազում օրհնություններ շնորհեց մեզի մարդոցս։ Աստված շնորհեց մեզի կարողությունը, որպես մենք սիրենք և սիրենք։ Եվ մեծ բաղոց այս ժամանակամիջոցը արդարև լավագույն առիթ է մտածելու, որ ով ենք մենք, մենք Աստուծմեր, ընտրյալներ ենք, Աստուծո ձեռքով, Աստուծո շունչով շինված ու կառուցված ճշմարտություններ ենք, և մենք գրավիվին ամեն օր մեզ քիչ ավելի սրբատվելու, ավելի լավ ու մարդ դարձնելու համար։ Ամեն օր, երբ մենք մեր աչքերը բանանք, գրավիվին ասելու մեր անձին, ով իմ անձս։ Այսօր Աստված քեզ նոր կյանքը բարգեւեց, նոր առիթներ կբացվին կուտի մածդ, քարեթողում գերբով, և երեկվնե ավելի լավ մարդ եղիր այսօր, ավելի օգտակար այս աշխարհին մարդոց կունմանիտ, կու համայնքիտ, կու եկեղեցվո երկու անձիտ։ Վեր առնելով Սուրբ Գրիգոր Լուսավորչի նվիրված տոնը, սրբազան հայրը թիդել դվավ. Այսօր ուրախ և հաղթական օր մնե մեր ժողովրդի համար։ Թե՛ ծավալի է այսօր Գրիգոր Լուսավորչին չարչարանքներու տոնն է և վիրապ մտնելու տոնն է, թեպքը ցավալի է, ծածնող է, մատնը Գրիգոր անուն, որ իր հավաքում այնքան ուժեղ էր, որ կարողացավ ոչ ասել հեթանոս տակավորին, որում համարիքը չարչարվեցավ և խոր վիրապ մետեցավ։ Այդ ուրախը նալու առիթի ինչ է, գիտեք, որ մենք գիտենք, որ վիրաբեն դուրս վինկա Գրիգոր Լուսավորիչը։ Այսօր մեզ մեր յուրաքանչյուրը կյանքի այս հանգրվանին կամ այդ հանգրվանին, երբեմն մեր կյանքով և երբեմն առանց մեր կյանքին գրետվին, կծրտվին կյանքի խոր յուրաքի մեջ,
Եվ Գրիգոր ու կարճեցնելու մեզի, որ դու գրնաս այդ հիլամենտուր սկալ շնորհիվ ու հավացիտ։ Գրնանք այսօր մեր գյանքի մեջ դժվարություն ունենալ և ասենք մերացին այսօր ինչ դժվար օրն ունեցա։ Մեկ շապալի դիհեպիս, որ կան դժվար օրեր գրնանք ունենալ, գրնանք ասել իրարում, չէ։ Կամ այս ամիս, որ կան դժվար օրեր ունեցա, հիմա որ մենք դժգոհենք ասենք այս մեկ տարվա ընթացքին, երբ COVID-19-ը ներկայություն եղավ մեր կյանքի մեջ, որքան դժվար օրեր ունեցան, Գրիգոր 13 տարի խոր վիրակի մեջ մնաց, բայց այն հավատքով և հույսով, որին դուրս պիտի գա խոր վիրաբեն։ Այսօր, եթե մեր կյանքի մեջ կան դժվարություններ, մենք կսորվինք հավատքի Ապոյան Սուրբ Գրիգոր Լուսավորչին, որ գրնանք դուրս գալ խոր վիրաբեն, և հավատքով գնայինք ավակային, և հավատքի աչքերով գնայինք արարիչին, ուստի եկեսցե մեզ օգնություն։ Հուսկ առաջնորդ սրբազան հայրը շնորհավորեց եկեղեցվո անվանագոչության Դոն ու Գրիգոր անունը գրող բոլոր հայորդիները, ապա ընդունեց ներկաներուն չերմ շնորհավորանքներն ու սրդակին բարեմաղթությունները։ Երեքշաբթի 23 մարտին երեկոյան ժամը 7:30 Արևմտյան Թեմի առաջնորդ Գերաշնոր Դերթորքոմ Սրբազան Եպիսկոպոս Տոնոյան ընկերակցությամբ քահանահայրերու այցելեց Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո եկեղեցասիրած եղբայրակցության կետրոն, ընդառաջելով անոր վարչության հրավերին։ Ադենաբեդ եղբայր Ավո Կաբակչուզյանի Փարիկալուստի խոսքեն ետ գադարվեցավ խաղաղական ժամերկություն, որ մեի ետ առաջնորդ սրբազանը հոգևոր խորհրդածություն մգադարեց հիմնվելով 100-րդ սաղմոսին վրա, «Աղաղագեցեք արդեր ամենայն երկիր»։ Ավարդին հանուն եղբայրակցության հուշաբատգերմը հանձնվեցավ առաջնորդ սրբազանին, արի խորհրդանիշ սիրո ու հարգանքի։ Գահավորդենք լուրեր մեծիդան ընգիրիկ յոգաթողի գոսութենեն։ Հայոց աշխարի երկրորդ լուսավորիչին, Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայրաբեդին սոսկալի չարչարանքներուն և խոր վիրապ մուտքի դոնը, որ անթելյասի ուղթի օրն է, մայրավանքի համանուն մայր դաջարի մեջ նշվեցավ գիրագի 21 մարդին նախակաությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրաբեդին։ Հիշյալ դոնին ավանդության համաձայն հավատացյալները դոնին նախորեին մայրավանքի մեջ քիշերելով իրենց աղոթքներով և ուխտով գբարուրեն մայրդաջարը, իսկ իրագի օրվան բադարակին անոնք կմասնակցին Սուրբին աչով գլխավորված հայրաբեդական թափորին ու ապա չորրորդ ներքի արարողության։ Այս տարի թշպախտապար բսագացև համաճարային պատճառով հավատացյալները չքիշերեցին մարդաճարի մեջ, ինչպես նաև Սուրբին աճով հայրաբեդական թափորը տեղի չունեցավ, սակայն դոնը իր պատգամը չզլացավ հավատացյալ ժողովրդին։ Արդարև անթելյասի ուխտի օրվան առիթով Սուրբ և անմահ բադարակը մատուցեց և հավուր պատշաճի կարոզեց Գերաշնոր Դերշահան Արքեպիսկոպոս Սարգսյան, իբրև փնապան առնելով «Հիշեցեք ձեր առաջնորդները»։ Սրբազանը ընտրատարձավ Սուրբ Գրիգոր լուսավորչի բազմաչարչար կյանքն ու առաքելությունը հիշելու անոր հավատքի վկայության, նայելու և անոր լուսավոր հավատքին հետևելու անհրաժեշտության և այժմիականության։ Բադարակի ավարդին վեհապար հայրաբեդը Սուրբ Խորան բարձրացավ և լուսավորիչ հայրաբեդին Սուրբ աճով գադարեց չրորդ ներքի արարողությունը ու անոր բարեխոսությունը հայցելով աղոթեց արբարձրյալն ասված, որ Սուրբին ժայռերեն հավատքով բահե ու բահբանե մեր ժողովրդին կյանքը, քան թե մեր շուրջ կանգնած չարիքներու ու մեղքերու բադվարը, և մեզ առաջնորդ է թեպի երկնային շնորհքներու հավերժախոս աղբյուր։ Հայրաբեդը նաև աղոթեց, որ Սուրբ աճին Հովանիին դակ պահե մեր ասկը ամբողջ
ի Հայաստան, Արցախ, Լիբանան եւ Սփյուռս աշխարհին հերացնե կորոնաժահրը, առողջություն շնորհե հիվանդներուն, հերուբահե մեր ժողովրդի զավակները ամեն տեսակ ցավե ու դարաբանքե, օգնական լագարիքավոր ընտանիքներուն եւ ազատագրե քերեվարության մեջ գտնվող մեր հայրենիքի զավակները։ Thank you.
Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմարդաճարի հոգևոր դեսուչ, Կերաբադիվ դեր Միրոն Ձայրակում Վարդապետ Ազնիկյանի փակման աղոթքով։ Օրտնյալ լան, որ գուքա դիրոջ անունով, Հիսուսի ոպես նոր արքա, հաղթական մուտքը թագավորներու և մարգարներու քաղաք Երուսաղեմ զագազարդի օրն էր, ժողովուրդը օսաննաներով և ցիթենիի ոսկերով և արմավենիի ջյուղերով գնդունի Հիսուսը որպես թագավոր, ազատարար և փրկիչ, մանուկներ, ձերեր ու երիտասարդներ գթիմավորեն ավանագի վրա նստած հեզ և խոնար հոգիներու արքան, Հիսուս որպես հավիտենական արքա, հաղթական մուտքը կործե Երուսաղեմ Սուրբ քաղաքը, ապա խարազան արած դաջարի շրջափակեն դուրս կվրնդե արևդուրով սպաղող շահամոլ և դաջարը շահակործող մարդիկը սելով, իմ դունս աղոտքի դուն պիտի գոչվի և դուք ավազակներու որչի վերածացեք։ Զագազարդի երեկոյան դեղի կունենա թրմփացեքի արարողություն, թրմփացեքը կխորհրդանշե Հիսուսի երկրորդ քալուստը և վերջին թատաստանը, վերջին թատաստանը խորհրդանշող ծածկված խորանի վարագույրին առջև ձունգի գուքա ավակ կգեղեցականը և թուրը թագելով աղյող օրմ գաղաչե որասված փանա երկնքի արքայության թռները, ապա վարագույրը յետևեն մեզի կհիշեցվի, որ արդարները միայն գրնան ներս մտնել ազո արքայության թռնեն։ Փոլ հավատացյալներու անունով ձնգաչոք հոգևորականը գխոստովանի, թե անմեղ մարդ չկա, սակայն և այնպես խոստովանությամբ և ապաշխարությամբ կարելի է երկնքի արքայության ու թռները ներս մտնել և Աստուծո արքայության արժանանալ։ Վերջին Թատաստան հիշատակը խորհրդանշ է այս թրմփացեքի արարողությունը, որ թատաբարդութենը ավելի ապաշխարության, զղջումի, վերանորոգության և փրկության առիթ է բոլոր հավատացյալներուն համար, նախքան ավագ շաբթվան, նախքան չարչարանած վերջին ընթրիքի թաղման և հրաշալի հարության դոնախմբության, որով օրհնյալ եք հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստծո օրհնությունները ամբագասը լան հայ փոքրիկներուն վրա են և Քրիստոս խաղաղապեր այցելություն շնոր է հայ ընտանիքներուն։ Շնորհավոր ձաղգազարդ, բարի գիրագի բոլորիդ։ Ցտեսություն։